Ես Սոյա Յանան եմ, 17 տարեկան, սովորում եմ Արմավենի բժշկական քոլեջի առաջին կուրսում թղթակորցություն մասնագիտությամբ։ Ես ունեմ շատ նպատակներ, նպատակներից մեկը այն է, ավարտեմ քոլեջը եւ ընդունվեմ համալսարան, բժշկական համալսարան եւ թղթակորցություն մասնագիտությամբ։ Եսիական համայնքում կան մի շարք խնդիրներ, որոնցից են եսդի աղջիկների վաղ ամուսնությունը, որի արդյունքում նրանք կրթական համակարգից դուրս են մնում։ Այս ամենը եսդիները քողարկում են իրենց ավանդույթի տակ, սակայն այն շատ ավելի վատ է։ Այս խնդիրները ինձ թվում է կապված է հենց մարդկանց անտեղյակությունից, քանի որ նրանք մտածում են, որ սովորելը անիմաստ է եւ որ աղջիկը պետք է տանը մնա, և նրա համար սովորելը անկարևոր պետք է լինի։ Բարեբախտաբար իմ շրջապատում այնքան էլ շատ չեն այդ աղջիկները, հիմնականում շրջապատի բոլոր աղջիկները ուսում են ստանում և համապատասխան կրթություն։ Մեր քոլեջում էլ նույնպես կան շատ եսի աղջիկներ, ովքեր հաճախում են քոլեջ և ստանում իրենց ուսումը։ Նախ իմ փորձը ես նրանց ցույց կտամ, ես սովորում եմ եւ ուզում եմ լինել գրագետ, ունեմ նպատակներ եւ նպատակների կայացման առաջին կարևոր քայլը դա սովորելն է։ Սովորելով մարդիկ ունենում են մեծ շրջապատ եւ հասարակությունում կարողանում են ավելի հեշտ ներգրավել։ Կոչ եմ անում բոլոր եսի աղջիկներին սովորել եւ չտրվել ինձների կարծիքներին, քանի որ սովորելով մարդիկ այս կյանքում կարող են մեծ փոփոխություններ անել եւ լինել կյանքում կայացած մարդ։ Իմ հաջողությունների համար շնորհակալ եմ իմ ընտանիքին, իմ ընտանիքը իմ կյանքում ամենաթանկն է եւ իմ բոլոր հաջողությունները կապված են իմ ընտանիքի հետ։ Եթե ընտանիքը կողքիդ է, ապա դու ոչ մի խնդիր չես կարող ունենալ։